Մարդիկ կան լուրջ դեմքով ելնում ասում են, «Всё, soft power էլ չկա», բան, ասենց ինչ-որ բաներ են ասում, որը լրջության պրոբլեմ ունի, էլի։ Soft power-ը չի կարա չլինի, soft power-ը դա ուժի տեսակ է, որը որ արևմտյան արժեհամակարգի մաս է կազմում։ Ինքը ոչ թե ինչ-որ տենց բան է, ասենք, տենց պլասկակուպցիա, որը կարելի է գցել։ Հա, դաժե եթե պլասկակուպցին գցում ես, տեղ ինչ-որ բռնող բան պետք է ճարես, էլի, էդ էլ է պլասկակուպցիի նման մի բան, որը որ փոխարինում է դրան, բայց այսինքն դու չես կարող այդ գործիքից հրաժարվես։ Թուլացրեց, այո, եւ շարունակում է թուլացնել։ Մենք ստեղ այսօր ինֆորմացիա կարդացինք, որ Ազատություն ռադիոկայանում մնացած soft power-ի լուրջ գործիքներ հանդիսացող, օրինակ, Ամերիկայի ձայնը եւ այլն, եւ այլն, պետական ֆինանսավորումից կարող է զրկվեն։ Բայց այս վարչակազմը 4 տարով է եկել։ Մյուս վարչակազմը, որը գալու է, կարա լրիվ դրա հակառակն անի։ Բայց գոնե նվազագույնը այս 4 տարվա մեջ այս պահի դրությամբ, այո, նվազեցրել են ֆինանսավորումը, նվազեցրել են հնարավոր բոլոր տեղերից այդ soft power-ի այն իրանց հայտնի գործիքները, այդ ՀԿ-ները, որ ֆինանսավորում էին, այդ LGBT-ները, GTBT-ները, այդ սաղ բան են արել, կրճատել են։